9% տնտեսական ակտիվության ցուցանիշ հունվար օգոստոսի համար վիճակագրական կոմիտեն հրապարակել է մակրոտնտեսական ցուցանիշները։ Առևտրաշրջանառության ոլորտում աճը 79.9% է, որում արտահանումն աճել է 113.2%, իսկ ներմուծումը 86.8%-ով։ Ներքին առևտրաշրջանառության աճը կազմել է 24%, արդյունաբերական արտադրանքի ծավալն աճել է 13.7%, շինարարությունը 16.2%, ծառայությունների ծավալը 5.2%, էլեկտրաէներգիայի արտադրանքը 0.9%-ով։ Սպառողականգները նվազել են 0.1%-ով, իսկ արդյունաբերական արտադրանքի դեպքում 29% գնաճ արձանագրվել։ Երևանի մետրոպոլիտենում սեպտեմբերի 1-ից գործում է միասնական տոմսային համակարգը, սակայն ուղևորների 79%-ը դեռ նախընտրում է սպասել հերթում եւ օգտվել ավանդական ժետոնային տարբերակից։ Այս ցուցանիշն աստիճանաբար բարելավվում է, նշել է Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, բայց հերթ կանգնող քաղաքացիների վարկագծին որևէ տրամաբանական բացատրություն չի գտել։ Երևանում բջջային հավելվածից օգտվելու դժվարություն ունեցողներին այլ ընտրանքել են առաջարկել՝ տերմինալների միջոցով կամ հենց տոմսարկղից QR տոմսերի ձեռքբերման հնարավորություն։ Եթե մետրոպոլիտենում նման խրախուսանքի ու սահմանափակման ակումների միջոցով հնարավոր է եղել որոշակի ցուցանիշ ապահովել, ավտոբուսներում ու տրոլեյբուսներում մարդիկ դեռ շարունակում են սովորույթի ուժով վճարել կանխիկ գումարով։ Ցուցանիշը փոխելու վերաբերյալ վերջին գործակալքավարական նիստի ժամանակ հայտարարել է նաև քաղաքապետը։ Կարևոր է իրազեկման արշավը, բայց տեղեկանալուց բացի մարդիկ պետք է պատասխանատվություն զգան քաղաքի բարեփոխումներին մասնակցելու տեսանկյունից, իսկ տոմսային համակարգի ներդրումը քայլերից մեկն է։ Դա է այսօրվա ճիշտ վճարման ձևը։ Ասեմ նաև, որ դա հենց ուղղված է նրան, որպեսզի ստվերային շրջանառություն եւ այլ արատավոր երևույթներ, որոնք ստիպում են քաղաքապետարանին ավել գումար հատկացնել այս ոլորտին, հա, որպեսզի այն բաց է, որը այդ ստվերային երևույթների պատճառով այդ թվում ստեղծվում է եւ կտրում ենք այլ ոլորտներից բյուջեից, որպեսզի այդ երևույթները վերանան։ Հետևաբար հենց քաղաքացիներից խնդրում ենք, որպեսզի իրենք օգտվեն այն համակարգից, որը կբերինան, որ մենք հնարավորություն կունենանք այն բյուջեն, որը այսօր ուղում ենք տրանսպորտի ոլորտում այս կամ այն բացերը լրացնելուն, կարողանանք ուղղել այլ ոլորտներ։ Իսկ այդ ոլորտներից մեկը հենց տրանսպորտային պարկի շարունակական թարմացումն է, այժմ էլ սպասում են 171 նոր ավտոբուսներին, որոնք մայրաքաղաք կհասնեն հոկտեմբերի վերջին, որոշ չափով համալրելով նաև մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող գծերը։ Դրանք մեծ մասամբ, բայց ոչ ամբողջությամբ դուրս կգան երթուղիներից։ Ավականու որոշմամբ սահմանված են հունվարի 1-ից սպասվող գնային փոփոխությունները, երբ արդեն ամբողջությամբ ներդրված կլինի միասնական տոմսային համակարգը։ Երբ առավել հստակ դառնա, թե քաղաքացիները հատկապես որ տոմսային փաթեթից են օգտվում, ըստ քաղաքապետի չեն բացառվում նաև գնային փոփոխությունները։ Արցախցիներին հուզող հարցերը կունենան մեկ հասցեատեր՝ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին կից ստեղծվել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների աջակցման հարցերով հասարակական խորհուրդ։ Մեր հասարակական խորհրդի անունը արդեն մեր գլխավոր նպատակը հուշում է, աջակցման հարցերով խորհուրդ է, և մենք ցանկանում ենք բոլոր հարցերով աջակցել, դրանք ինչ ոլորտի կլինեն, սկսած փաստաթղթային, կեցության հետ կապված, պետական տարբեր ծրագրերից օգտվելու հետ կապված և այդպես շարունակ։ Մինչև հասարակական խորհրդի ձևավորումը աշխատանքն արվում էր, սա կատարվող գործը համակարգելու նպատակ ունի, նշել է Գնել Սանոսյանը։ Հիմա համակարգված բնույթ ենք տալիս և հեշտացնում ենք, որպեսզի իրենք ևս ընդգրկված լինեն խորհրդի մեջ։ Խորհրդի անդամները կհավաքագրեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին հուզող խնդիրները, դրանք կընդգրկվեն խորհրդի նիստերի օրակարգում և լուծումներ կգտնեն։ Օդապարիկ, պարապլան, ուղաթիրներ ու ինքնաթիրներ սեպտեմբերի 28-ին կանցկացվի Airfest ավիափառատոնը, միջոցառումը բոլորի համար է։ Մնալու ենք վճարովի եւ անվճար թռիչքներ, օդապարիկով անվճար թռիչքները նախատեսված։ 5 տարեկանից սկսած հա երեխաները կարող են գալ, տեսնել ոնց են թռնում, ինքնաթիրի մեջ կնստեն, կնկարվեն։ Իրենց ինքնաթիրներով հայկական Airfest-ին կգան նաեւ Ֆրանսիայի, Գերմանիայի, Հարևան Վրաստանի ու Ռուսաստանի օդաչուները։ Ժամանցին զուգահեռ մասնագետների համար պանելային քննարկում է նախատեսված Հայաստանում ավիացիայի ենթակառուցվածքային զարգացման ու արկածային туриզմի մասին։ Երկիրը մեծ պոտենցիալ ունի ակտիվ էքստրեմալ հանգիստ ցիրող զբոսաշրջիկներ ներգրավել, ինչի համար պետությունն աջակցում է նման նախաձեռնություններին, հայտարարել են Էկոնոմիկայի նախարարությունից։ Մեզ համար մեծ կարևորություն է աջակցել նմանատիպ միջոցառումներին, որոնք իրենցից ավելի յուրահատկություն են ներկայացնում եւ կարող են Հայաստանը բացահայտել այլ կողմից եւ զբոսաշրջիկների համար, ովքեր արկածասեր են, Հայաստանը դառնա նոր հետաքրքիր ուղություն։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $74.45. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $71.49. Ոսկու միջազգային գինն աճել է 0.3%-ով և 1 ունցիայի դիմաց հասել 2682.1 դոլարի. Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ նվազել է 0.8%-ով և կազմել մեկ հատի համար 63715 դոլար։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ սեպտեմբերի 25-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 387 դրամ 50 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 433 դրամ 50 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 20 լումա։